Սիրելի հայրենակիցներ, շուտով անցնող տարին պատմություն կդառնա, և միասին կթերթենք մեր բյուր հազարամյա պատմության ևս մեկ էջ։ Չորրորդ տարին բոլորեցինք մեր համազգային աղետից հետո։ 44-օրյա պատերազմը և դրան հաջորդած տարբեր ինտենսիվությունների ռազմական բախումները մերթ ընդ մերթ ուղեկցվող հոգեբանական, տեղեկատվական, տնտեսական, ենթակառուցվածքային և դիվանագիտական հարձակումներով հանդերձ ցույց են տալիս, որ թշնամին իր առջև ոչ միայն չունի խաղաղության օրակարգ, այլև ճիշտ հակառակը։ Այս տարիների ընթացքում կորցրեցինք անգին կյանքեր, մեր հաղթանակի թագն ու պսակը, Արցախը, ունեցանք բազմաթիվ անհետ կորածներ, բռնադատված անձիկ, Արցախի հայերը ստիպված եղան ապաստան գտնել Մայր Հայաստանի այլ բնակավայրերում, լքելով նախաստեղծման ժամանակներից հայապատկան իրենց պապենական բնորանը, սրբավայրերը, պանթեոնները, իրենց հողն ու ջուրը։ Հող, որը պարզապես բնակավայր չէր, հող, որի ընդերքում հայի սիրտ է բաբախում։ Թեև պատմությունը քանիցս մեզ ապացուցել է, որ հողի կորուստը կորուստ չէ, քանի դեռ այն ապրում է մեր հավաքական իղձերում և ազգային նպատակներում, այնուամենայնիվ չափազանց շատ գործ ունենք անելու, մեր երկիրը շենացնելու, զորացնելու, մեր տեսակը մրցունակ ու անպարտելի դարձնելու ուղղությամբ։ Իսկ հողը հավերժ կսպասի իր հարազատ հոգիներին։ Այս առումով Արցախի մեր քույրերի և եղբայրների բնական իրավունքները պաշտպանության կարիք ունեն, և մենք այդ առաքելության հուսալի հիմքերը դնելու ենք։ Մեր ապագա հաղթանակների ճանապարհը հարթելու համար հսկայածավալ աշխատանք պետք է կատարել կառավարման համակարգի կառուցվածքի ներառականության, հավասարակշռիչների և հակակշիռների ամրացման, համակարգային ժողովրդավարության կայացման, քաղաքացիական հանրության քաղաքական, հանրային և ազգային ինստիտուտների կայացման գործում, որին հարկավոր է զորաշարժել լավագույններից լավագույններին, ասել է թե արժանավորներին։ Պիտի շենացնենք այնպիսի Հայաստան, որը մարդիկ ոչ թե կցանկանան լքել, այլ իրենց ճակատագիրը հյուսել և ապագան կառուցել Հայաստանում։ Միասին կառուցենք շնորհապետական Հայաստան աշխարհի բոլոր հայերի համար։ Նյութեղեն, բոլորի հետ կապված Հայաստան, այլ ոչ թե անուրջ, բաղձալի երազ, կամ էլ պարզապես պատին գանված Արարատի պատկեր։ Բոլորս ցանկանում ենք երկիր, որտեղ կհարգվեն և պետության կողմից կպաշտպանվեն մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները, համահավասար և բնականոն կեցություն ապահովելով հայ ժողովրդի արհավիրքներին և հոգսերին զորավիք, հաղթանակներին և ցնծություններին սրտառուչ ընկեր և մեր հայրենիքը հայրենիք համարող ազգային փոքրամասնությունների համար։ Երազում եմ տեսնել արդար Հայաստան, որտեղ օրենքը հիմնված կլինի ազգային իրավունքի վրա, որտեղ հավասար մեկնարկային պայմաններ կունենան բոլորը, կլինեն հավասար օրենքի առջև, և այդ օրենքը կսահմանվի հավասարակշռված 1990 թվականի Հայաստանի անկախության հռչակագրի ոգուց և տառից բխեցված մայր օրենքով։ Մենք արժանի ենք ապրելու ուժեղ Հայաստանում, որը թեև կունենա բազմաթիվ դաշնակիցներ և բարեկամներ, սակայն իզորու կլինի ինքնուրույն դիմագրավելու մեր տարածաշրջանին, մերձավոր արևելքին բնորոշ յուրաքանչյուր սպառնալիքի։ Հայկական լեռնաշխարհում սկիզբ առած հայկական քաղաքակրթությունը համաեվրոպական արժեհամակարգի ընտանիքի անդամ է, ուստի նաև հավաքական արևմուտքի բարեկամ երկրների բնական դաշնակիցը։ Անցնող տարին լի էր ցավալի բացթողումներով։ Մենք շարունակում ենք մնալ ԱՊՀ, ՀԱՊԿ և ԵԱՏՄ անդամ։ Ոխերին բարեկամների և թշնամաբար տրամադրված բռնապետների ակումբի անդամ ենք։ Այլևս չենք ցանկանում ոտնահարված տեսնել մեր ազգային արժանապատվությունը։ Մենք արժանի ենք լինելու քաղաքակիրթ, զարգացած, ժողովրդավարական, տեխնոլոգիապես առաջատար և հարուստ տնտեսական և ռազմաքաղաքական հանրույթների մասը։ 2024 թվականի մայիսի 28-ին այս երազանքների մորմոքը սրտումս մուտք գործեցի քաղաքականություն և ձեր շնորհիվ, սիրելի ժողովուրդ, Հայաստանում և Հայաստանից դուրս կարողացանք կատարել լայնածավալ աշխատանք։ Այդ շարունակական և արդյունավետ աշխատանքի շնորհիվ շուտով միս ու արյուն կստանա մեր բոլորիս ավանդը, այդքան սպասված ազգային ուժը, Հայաստանի շնորհապետական կուսակցությունը։ Եղեք ամուր և ոգով տոկուն։ Գալիք տարիները մերն ենք դարձնելու,
հաղթելու ենք, բարձրանալու ենք, կառուցելու ենք և շենացնելու ենք մեր երկիրը։ Մենք այդպես ենք վաստակելու մեր խաղաղությունը։ Ամենայն բարին ձեզ, սիրելիներ։ Թող 2025 թվականը ավելացնի ձեր օջախները, վաստակը, ուրախությունն ու երջանկությունը։ Լինեք գնահատված, սիրված, ապրեք անվտանգ և առողջ։ Թող Աստված զորավիգ լինի և ի կատար ածի բոլորիս նվիրական իղձերն ու բարի ցանկությունները։ Շնորհավոր Նոր տարի և Սուրբ Ծնունդ։